Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ։ Ես շատ ուրախ եմ ձեզ ողջունելու համար։ Լիա ջան, ո՞նց ես։ Բարի լույս, Սուրեն։ Շատ լավ, դու ո՞նց ես։ Ինչ որ ակտիվ օր եմ զգում, ակտիվ բարի լույս եմ զգում։ Ինչից զգացիր։ Որովհետև ամենուր էլ ակտիվ ենք։ Լավ, թույլ տուր ողջունեմ ես սիրելի հեռուստադիտողներին, բարի լույս բոլորին, մաղթում եմ լավ, արդյունավետ, արևոտ, տրամադրող և պոզիտիվ օր բոլորին։ Այո, սա միակ հաղորդումն է, որ կարողանում է իրական էներգիա տալ ձեզ, դուք վստահ եղեք, որ ոչ մի տեղ էլ չեք գտնելու այս էներգիան, այնպես որ չենք փոխում հեռուստալիքը, եթե նույնիսկ տանից դուրս եք գալիս, էլի թող մնա, էներգիա թող գնա տուն։ Թող գա, մենք ուղարկում ենք, իսկ ընդունել կամ չընդունել որոշում եք դուք։ Շատ ապրեք, որ որոշել եք, ընդունեք։ Իսկ գիտեք ինչ կա այսօր։ Ինչ կա այսօր։ Այսօր կա մի բլոգ մեր թողարկման այս հատվածում, որտեղ Աշոտ Աշոտյանը, բժշկական գիտությունների դոկտոր, խոսելու է այս կամ այն հիվանդության մասին, որ ուշադիր լինեք, կտեսնեք։ Հիվանդության բուժման բնական մեթոդների, ժողովրդական մեթոդների մասին։ Հասկանում եք, գրեթե ամեն ինչ ասացինք, մնացել է մի միայն տրամադրել պարոն Աշոտյանին ժամանակ, որպեսզի ինքն էլ իր ասելիքը ասի ձեզ, ուշադիր եղեք, խնդրում եմ։ Բարո ձեզ, արգելի բարեկամներ, օրներդ բարի, այսօր կխոսենք մի հիվանդության մասին, որը կոչվում է սկլերոդերմիա, հայերեն դա կլինի կարտրախտ։ Հիվանդությունը կոլագենոզներին է պատկանում և բնորոշում է մաշկի և ներքին օրգանների շարակցական հյուսվածքի կարտրացումով։ Հիվանդության պատճառները և ախտատակումը դեռևս անհայտ են, այդ իսկ պատճառով բուժումը բավականին դժվարություն է առաջացնում։ Այն լինում է սահմանափակ, տարածուն և համակարգային։ Սահմանափակ դեպքում, սահմանափակ այս դեպքում հիվանդությունը ախտահարում է մաշկի որոշակի շրջաններ, առաջանում են մաշկի վրա բծեր, որոնք հետագայում կարտրանում են և առաջացնում են սնուցախանգարում, այսինքն ատրոֆիա, և այդ սպինները մնում են մաշկի վրա։ Տարածման դեպքում, երբ որ նա արդեն տարածուն է, ընդգրկում է մաշկի ոչ միայն առանցին հատվածներ, այլև դեմքը, իրանը, ստորին վերշուտները և այլը, և մարդու դեմքը նմանվում է կապիկի դեմքի, կապիկի դեմք են ասում այս դեպքում։ Առաջանում է այտուց, մարմնի և ապաճում, այսինքն սնուցախանգարում։ Համակարգայինի դեպքում ախտահարում է ոչ միայն մաշկը, այլ ախտահարում է նաև անոթները, հոդերը մաշկի հետ միասին, սա բավականին ծանր վիճակ է։ Հիվանդությունը այս դեպքում բավականին հարաճուն է և տարածված և առաջացնում է այդ օրգանների շարակցական հյուսվածքի կարտրացում։ Հետևաբար, եթե շարակցական հյուսվածքը կարտրացած է, ապա վտանգները առաջացնում անոթների և հոդերի համար։ Այս դեպքում պետք է կատարել շատ զգուշ լինել և հատկապես սննդակարգը պետք է պահպանել, ինչի համար, որտև դա ամեն դեպքում մաշկի բորբոքում է հանդիսանում մեծ մասամբ, և պետք է օգտագործեն այնպիսի միջոցներ, որոնք բուժում են մաշկի բորբոքումները։ Մեծ մասամբ օգտագործում են PP, վիտամին B1 և վիտամին D այս կոմպոնենտները, որոնք շատ բարերարին ազդում մաշկի վրա։ PP-ն և B1-ը շատ մեծ քանակությամբ գտնվում է ցորենի, բրնձի, լյարդի, սրտի երիկամների մեջ, այսինքն պետք է ուտել այդպիսի սնունդ։ Իսկ վիտամին D-ն մեծ քանակությամբ կա ծովամթերքների և լյարդի մեջ, հետևաբար պետք է օգտվել նման բաներից։ Սնունդը ցանկալի է, որ մեծ մասամբ լինի բուսական, համակարգային ախտահարման դեպքում, երբ որ այն ունի արդեն քրոնիկական բնույթ, կորտիկոստերոիդներ չեն օգտագործում, այս դեպքում ծտմբաջրածնային լոգանքներ են առաջարկում, մարմնամարզություն հիվանդին և բուսաբուժություն։ Արգելի բարեկամներ, կարտրախտը այդքան հաճախ հանդիպող չէ,
այն լինում է 20-40 տարեկան, բացառապես կանանց մոտ, բայց չի շրջանցում նաև երեխաներին, տղամարդիկ այդպիսի հիվանդության չեն հիվանդանում։ Ինչ կարող եք անել նման հիվանդության դեպքում, սննդակարգը արդեն ասեցինք, իսկ ժողովրդական բժշկության մեթոդներից կարող եք վերցնել խատուտիկի հյութը, այժմ խատուտիկը արդեն լավ վիճակն է, ինչպես արմատները, այնպես էլ տերևները բավականին փարթամ կան բնության մեջ, աղում եք և հյութը խմում եք 100 գրամ օրը 1 անգամ քաղցած վիճակում։ Կարող եք օգտվել սխտորից, սխտորը աղացած, խառնում եք քիչ քանակության մեղր և գինու քացախ, խառնելուց հետո այն լավ այդպես տրորելուց ուտում եք 1 ճաշի գդալ օրը 3 անգամ քաղցած վիճակում։ Կարող եք վերցնել կռատուկ, խնկեղեք և չաման, այս բոլորը խառնելով իրար հավասար քանակությամբ 3 ճաշի գդալ կես լիտր ջրում եփում եք 10 րոպե, սառելուց հետո քամում և օգտագործում եք կես թեյի բաժակ օրը 4 անգամ դարձյալ քաղցած վիճակում։ Ձեզ առողջություն եմ ցանկանում, մինչ նոր հանդիպում։ Հարգելի բարեկամներ, եթե ունենում եք հարցեր, մի գրեք, զանգահարեք, ես սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Ցտեսություն։Շնորհակալություն բժիշկ Աշոտյանին, բարի լույս նրանց, ովքեր նոր են արթնացել, նոր են միացել մեզ, մենք շատ ուրախ ենք և շնորհակալ ենք։ Եվ նաև շնորհակալ ենք մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլեան Կետլովից, որը իր տեսակի մեջ եսակի գյուղատնտեսական հոլդինգ է Հայաստանում և ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլեան Կետլովից ինչ կարող ենք ձեռք բերել, Լիա։ Մրգերի տեսականի, այդ մրգերից պատրաստված բնական հյութերի տեսականի, նույն մրգերից պատրաստված ջրերի տեսականի և բնական մեղր։ Դեռ միրգ չդարձած ծաղիկներից մեղվի վերցրած։ Չէ, կան ծաղիկներ, որոնք ընդհանրապես միրգ չեն դառնում, բայց մեղր դառնում են։ Դե ֆանտազիա, ի հարցը, հա։ Դե քո ֆանտազիայում ուղտ է դառնում, ծաղիկը ծաղկի փունջ է դառնում, միրգը մեղր է դառնում, ես դեմ չեմ։ Նաև շնորհակալություն ենք հայտնում մեր հաղորդման հովանավոր Սովրանո ընկերությանը, ով այս պահին ներկայանում է բալկոնի ապրանքանիշով։ Բալկոնի ապրանքանիշը շատ հայտնի ապրանքանիշ է և սիրված։ Ես ուղղակի այստեղ անպայման դնում եմ, որ դուք տեսնեք, հիշեք, վերհիշեք համը, ցանկանաք, գնեք և ուտեք անուշեղավ։ Սիրելի հեռուստադիտողներ, լավ տրամադրություն ենք ձեզ մաղթում, մեր հյուրերը արդեն տաղավարում են, Լիան շատ շուտ կներկայացնի, որովհետև զրուցելու լիքը թեմաներ ունենք։ Սիրով Սուրենջան, ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերը՝ Վանուշ Խանամիրյանի անվան Հայաստանի Պարարվեստի Գործիչների Միության նախագահ Գագիկ Մխիթարյան և Գեղարվեստական Խորհրդի անդամ Լյուդվիկ Պողոսյան։ Բարի լույս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Գեղեցիկ միջավայրում, հրաշալի։ Մենք ուզում ենք ձեզ լավ տրամադրություն մաղթենք, ուզում ենք անկաշկանդ մեր հետ զրուցեք, որովհետև մեր հեռուստադիտողները սովոր են, որ այս տաղավարում խոսում ենք լավ բաներից, խոսում ենք պարզ ու մաքուր ու լավ տրամադրությամբ։ Ուզում եմ ձեզ շնորհավորեմ վերջերս ապրիլի 29-ին Փարի միջազգային օրներ, օր, որը որ վերաբերում է Փարի բոլոր ոճերին, բոլոր տեսակներին, համաշխարհային միջազգային օրը իրոք։ Հենց այդ առիթը բաց չենք թողել ու ձեզ հրավիրել ենք այստեղ, որ խոսենք ինչքանով մենք կապ ունենք միջազգային Փարի հետ, ինչ ենք անում դրա համար ու ուր ենք հասել։ Սկսի, Լյուդվիկից։ Փարի միջազգային օր կոչվում է ինչու համար, որտեղ 1727 թվականին Ֆրանսիայում ծնվեց մի հանճարեղ մարդ, Ժան-Ժակ Նովերն, որը 810 թվականին նոր մահացավ, բայց մեծ հեղաշրջում արեց, փողոցից բերեց բալետային արվեստը, քայլերը, ամբողջ փողոցային պարերը միացրեց, մի ռեֆորմ արեց, բալետը սարգացրեց եւ երաժշտությամբ եւ հագուստով եւ ամենջով։ Դրա համար ՅՈՒՆԵՍԿՕ-ն 80 թվականին 1982 թվականին համաշխարհային իրացնդյան օր նշեց համաշխարհային պարարվեստի օր, եւ մենք սիրով տոնում ենք եւ օգտվելով առիթից ողջունում եմ
Bolor, bolor, Andra Petuțian, e Andra Petuțian, scăpiți, hai și ori din parul, e am boșa aș care îi pari masna. E scarțul meu care e vohciunel, e șnor havorel, bolorin, anhatapes, vor rătev, iura canciură, parume, sirme, parel, e sa șatlaf hânarea voruțiune, mi-a vorelu martcanț, hanuha, aguțian, e bare ca muțian, vor rătev asumen, vor pare, e vas lezuie, martcanț hamar, of care ca roganumen, șepfer, e artahetel, irenț emoționere, pari, pare în șarjuneri. Mimicaneri și emoționeri mijlocov șnorhiv. Ai iraganum da ճիշտ է, որովհետև պարի մեջ այնքան բան կա, որ եւ ֆիզիկական, եւ հոգեվոր, եւ մտավոր, եւ ընկերային հարաբերությունների մեջ երեխաները երբ որ մեծանում են ընկերություն անելու ժամանակ շատ շատ հարուստ պարարվեստը զարգացնում է երեխաներին բոլոր կողմերից իսկ չի որ արտասահմանում Եվրոպայում Ամերիկայում ընդունված է որ երեխան պատանի հասակում կամ մի քիչ ավելի շուտ անպայման գնում է պարի ստուդիա այնտեղ ասում են բալեի կերտա բալե եւ դա շատ ոչ միայն պարը սովորելու համար բոլոր իմ թվարկած հարաբերությունների համար պարը շատ հարուստ բան է Եվ պետք է ամեն ինչ անել, որ մեր երեխաները պարի մեջով էլ անցնեն աճելու տարիքին եւ կհարստանան հետո մեծանում են ժամանակ հասկանում են թե ինչ լավ բան են արել։ Էլ չեմ ասում, որ ես երբեմն երեխաների կամ ծնողներին ասում եմ, որ ժողովուրդ ջան, պարը միջև մարդու կյանքի վերջ հետը գնում է։ Բայց ամեն ինչ չէ որ միջև կյանքի վերջ կարող է օգտագործել, բայց պարը, քանի դեռ ոտքերը, ձեռքերը շարժվում են, քանի դեռ ողջ ես, նույնիսկ նստած տեղից նստած պար ես պարում, քեֆ ես անում եւ պարը միջև կյանքի վերջի շունչը քեզ ծառայում է բայց միշտ ամեն ինչ չէ որ ծառայում է քեզ այն որ պարին առավելություն տվեք հոգու ճախնակն է մարմնի թևերով շատ կարևոր է եւ որտեղ պարը յոք հոգեվիճակ է որը պետք է արտահայտվի հատկապես մեր ավանդական պարերը Բոլորը պար չեն, շատ հոգեվիճակ են։ Ինչպես պետք է արտահայտել։ Ավանդական պարերը հիմնականում ունեն պատմություն, ունեն ասելիք։ Այո։ Եվ ես կարծում եմ նույնիսկ հարսանիքի ժամանակ իզուր չէ հարսի պարը, որը որ խոսք է, արտահայտում է հարսի հնազանդությունը դեպի այն ընտանիք, որին որ պատրաստում է մուտք գործել, եւ կա հարսի եւ փեսայի զուգական այդ պարը, եւ արտահայտում է նրանց սերը, նրանց միությունը։ Ես կարծում եմ ցանկացած պար ունի ինչ-որ ասելիք, ունի ինչ-որ պատմություն եւ բոլոր ուրախ եւ կարեւոր առիթներին, հա, անպայման այդ առիթները ուղեկցում եմ պարով կամ ուղակի շուտ Խնդրում եմ հարցրեք ինձ ինչի՞ եմ, ես ժպտում սենց, այս ամբողջ ընթացքում, որ կա հարսի պար, հարսի եւ փեսայի պար, մոռացանք հորքուրի պարը տաշի, հորքուրը շատ լավ է։ Մորքուրն է, այո, մորքուրների պար, որ ոչ միտեղ պետք չի հաճախել, որ որ ես դա պետք է ուղղակի լավ ուրախանաս։ Մենք ուզում ենք դուք հաճախ եթերում հայտնվեք, հաճախ հարցազրույցներ տակ, որպեսզի շատ ավելին իմանանք, սակայն գիտենք, որ ունեք խիստ զբաղվածություն, բացի միությունը առանձին դասավանդում եք համալսարանում այդ մասով էլ կխոսենք։ Ուղղակի իմ առաջի հարցին չպատասխանեցինք։ Բարի միջազգային օրը երբ է առաջին անգամ նշվել, թե ոնց դա իմ համար երկրորդական է։ Առաջնային Հայաստանը ինչքանով է ներգրաված միջազգային պարի ոլորտում։ Հայաստանը ծնված օրից է միացած։ Մեր ժողովուրդը պարող ժողովուրդ է։ Պատկերացրեք, այ օրինակ Մովսես Խորենացուն ասում են ինչ է պարը, ասում է պար նշանակում է դուրս։ Մի քիչ ծիծաղ առաջ ասում, ինչպես է դուրս։ Ու բացատրում է պարան, դրսից բացատ վարմատն է վերցնում։ Պարիս պարադոքս, պարանոց, պարուրվել, եւ վերջապես պար, եթե դու հանգիստ դստած ես, ոչ մի եթե սկսում ես պարել, քեզանից դուրս վիճակ է։ Հիմա այդ դուրս վիճակը մեր ժողովուրդ միշտ արել է։ Իր էմոցիաները միշտ էլ արտահայտվել է պարով։ Եվ այսօր մենք շատ լավ ավանդական հարստություն ունենք ավանդական պարերի, որը որ նորովի շատ նորմալ լավ մասնագետները, պարոն Վխտարյանը հաստատ կհաստատի, որ նորովի են մոտենում, բայց իրավունք չունեն խեղաթյուրելու։ Այսինքն եթե քոչարիներ ենք պարում, իրանք չունենք հայկական են հարսանեկի պար պարենք, բայց քոչարին էլ պետք է, եթե պետք է մի քիչ միջամտել այնպես, ինչպես մեր հանճարեղ Ազատ Ղարիբյանը, նա մեր հայ կոմիտասն է եղել, ես պետք է ասեմ, հայ պարարվեստի կոմիտասը, իսկականից եթե նրա միջամտած բոլոր պարերը, մենք բախտ ենք ունեցել երկուս էլ դասավանդել եմ ես ինստիտուտի ընկերության առաջին շրջան ավարտն է, մանկավարժականի պարերի փակ, երկրորդը ես
Ասենք մեր կուրսը։ Զուգադիպություններ ուղղակի։ Այո, զուգադիպություններ։ Ես ինչ իմանա, ես որ ես կնստեի իրար կողքի։ Բայց շատ այդպիսի մասնագետներ են մեզ դասավանդել, որ պիտի պաշտենք։ Այդ նվիրումը, այդ ամեն ինչը ձեր մեջ դաստիրակել են, դուք էլ տալիս եք արդեն եկող սերնդին։ Միությունը Վանուշ Խանամիրյանի անունն է կրում։ Իդեպ ես Վանուշ Խանամիրյանի մոտ իմ երիտասարդ տարիքում կանազ կուլտուրայի տանը պարել եմ մի քանի տարի։ Բացվիր, հետո։ Ես արդեն բացվեցի։ Այո։ Ու ես Վանուշ Խանամիրյանի մոտ սովորել եմ չպարել, որ զսպես քեզ, որ պարես այն ժամանակ, երբ որ տեղնա։ Միայն դա, ես չեմ սովորել պարել, որովհետև պարել գիտեմ։ Ու պրոֆեսիոնալ իհարկե չեմ։ Ինձ հիմա ուզում եք մի պարի շարժում ցույց տալ։ Ես էլ էի դա սպասում։ Ես ձեզ հուսախապ եմ անում։ Ես ոչ մի շարժում ցույց չեմ տալու, որովհետև մենք ունենք շարժում ցույց տալու շատ լավ հնարավորություն, երբ ցույց են տալիս պարուսույցները, ահա։ Շատ ունենք։ Այո, դա կներ դաշտում է, այո։ Այո։ Հիմա եթե խնդրում եմ, եթե ձերքերով կարող եք, կամ բարերով, կամ ձերքերով։ Ես ուզում եմ այն տեսանյութը դիտենք, որտեղ իրականում դուք պարում եք, չէ՞։ Մենք պարում ենք, մենք բեմի վրա պարում ենք։ Այդ տեսանյութը կարելի է մեծ սիրով, եթե կարող ենք։ Այ հենց այ էդել նայելու ենք, միայն դուք չեք, պարուսույցներն են, ովքեր միության անդամներ են, ովքեր միության մեջ են։ Դեռ մի մասը չեն տեղավորվել բեմի վրա, դրա համար նստած զալիչում ծափահարում են։ Եկեք այս ուրախ տեսանյութը դիտենք, որից հետո կխոսենք եւ միության գործունեությունից եւ գալա համերգից։ Այո։ Վայելեք։ Ջան ծրագիրը 2021 թվականի, հա, նոյեմբեր ամսին, 21 թվականի նոյեմբերին դուք նշեցիք ձեր պարարվեստի միության 20-ամյակը։ Այո։ Եվ գալահամերգ ունեցաք, կազմակերպեցի այս տեսանյութը, կարծեմ գալահամերգից։ Այո, այո, ճիշտ։ Խնդրում եմ պատմեք գալահամերգի կազմակերպման ընթացքի եւ 20-ամյակի մասին։ Գալահամերգը մեր ամփոփումն էր 20 տարվա իհարկե մի տարի շացումով բոլորիս հայտնի պատճառով, եւ գալահամերգի ժամանակ մեզ ողջունեցին Հայաստանում գործող պետական պարախմբերը բոլոր, ողջունեցին նախարարություն, քաղաքապետարան, եւ իհարկե մեր միության այս պահին լավագույն խմբերը մի-մի պարով մասնակցեցին գալահամերգին, եւ վերջում էլ որպես անակնկալ ծնողների եւ սաների համար
մենք պարուսուսներով բեմ բարձացանք եւ պարեցինք այն ինչ որ քիչ առաջ տեսակ, ոչ բոլորը բեմ բարձացան, օրինակ բոլորը չէ որ պատրաստ էին հերրից եկողներ Հայաստանի հյուսիսից հարավից եկող պարուսուսները հարմար հագուստով չէին նրանք չբարձացան եւ տեսան որտեղ չկա նրանք էլ գոնե առնվազն 50 հոգի բեմում պարուսից կար եւ այդ ինչ որ տեսանք վայելեցինք նորից երտեսելով եւ պարելով ցինքա սա բեմադրված չէր չէ ուղղակի երաշունը կար պարագլուխը ասենք գյովնդի շարժումը սկսում է հետո վերևին սկսում է մյուսները կես խոսքից մի անգամ հասկանում են կես խոսքից եւ դանից ելնելով մի 15-18 տարի առաջ Վանոշ Խանեմյանը երբ որ միության նախագահ ընտրվեց այն ժամանակ ես այդ ընտրությունների ժամանակ մի առաջարկություն արեցի ընդմիջման ընտրությունների իդեպ մեզ մոտ ամեն ինչ ընտրություններով է դեռ այս իշխանությունները որտեղ էին որ մենք ժողովրդավարություն էինք անում մեր արվեստի մեջ դեմոկրատիա էինք անում իրանք էլ դեռ այս մտքերը չունեին Վանոշ Խանեմյանի ընտրության ժամանակ ընդմիջմանը ես բոլոր պարուսուսներին դիմեցի ասի արդյոք բոլոր պարուսուսները հագեցած են իրենց կյանքում պարելուց ծարավ չկա պայելու բոլորն ասացին այո կա ես էլ առաջարկեցի եկեք պարուսուսների պարախում ստեղծենք եւ այդ խումբը ստեղծվեց Վանոշ Խանամյանը ղեկավարեց եւ դարձավ մենապարող այդ խմբի այդ խումբը գոյատևեց միջև Վանոշ Խանամյանի վերջին օրերը հետո իրանից հետո այդ խումբը բնականաբար չկործեց որովհետեւ առանց Խանամյանի շատ տխուր էր տեսարանը այդ խումբը առանց Խանամյանի էմոցիայի շախի բարի ազգային այդ էմոցիաները ինքը որ պարում էր բոլորն իրեն էին նայում մեզ ոչ ոք չէր նայում հա եւ իրենից հետո երկար ժամանակ միջև այս տարի դրություն դիրեց բայց այս տարի այս գալա համերգի մեր բարից հետո նորից մեր մոտ վերականգնվեց այն ցանկությունը եւ արդեն 2 ամիս է մենք սա որպես գաղտնիք առաջին անգամ եթերով ենք ասում գաղտնի շաբաթը մի անգամ կիրակի օրը 2-3 ժամով 2 ամիս է սկսել ենք փորձերը եւ արագ գնում է առաջ եւ նույնիսկ Վրաստանի Թբիլիսի քաղաքում շատ մեծ տոնակատարությամբ քանի որ Վրաստանի միության հետ մենք կապ ունենք հրավերում ենք գոնե մեկ պարով գնանք եւ զարդարենք եւ անակնկալ անենք եւ վստահենք որ պիտի սա շարունակվի եւ դրա մեծ կարիքը կա եւ մեր կողմից շատ ցանկություն կա եւ հանդիսատեսի որովհետեւ իր տեսակի մեջ էքսկլյուզիվ են ասում պարուսուսների պարախում չկա այստեղ եւ բացի այն ժամ որ մեր մոտ եղել է հիմա էլ կրկնում է սա եւ առաջին երկե դառնալու ենք հիմնականում ավանդական բարեր են որտեղ կներեք այս թվերն բարձրացնելու չեն կարող ես փորով ես կասկածում եմ որ դուք չեք կարող բայց ամեն դեպքում շատ ընդդիր ամբերա ռեգիոնալ մեր բոլոր բարերը շատ լավ հարուստ բարեր ցանցում ենք եւ կարող ենք օգտագործել եւ բեմադրություններ միասնական ուժերով անում ենք մեր ուժերով բոլորս բարոս են ամեն մեկը ես որպես միության նախագահ եւ ասենք այդ ամեն ինչի ղեկավար ասում եմ Լուդվիգ ջան երկու բարը քովը է որ շրջանի բարերն ես դու նախաձեռնում այդ երաշխիքը մենք ենք հա Աշոտ ջան երկու բարը քովը է երկու բար ես իրար ընդհանուր բեմադրում ենք բայց հիմքը պահելով անպայման, որովհետև մեկ ուրիշ մասնագետ որ տեսնի, ասենք ենթադրենք տալտալա ենք պարում, մեկ էլ հանգարց է տալտալան լրիվ ուրիշ բար է ստացվում, ուզի ցախ կառաջացնի։ Անպայման մենք պարում ենք այն բարերը, որը մեր ժողովուրդն է պարել։ Եվ եթե բեմա բարձրանում, անպայման պետք է համապատասխանի դրամատիկայի օրենքներին։ Բեմական ընթացք զարգացում։ Հիմա դուք պատրաստվում եք համերգային ծրագրի։ Այո, Թբիլիսի։ Պարզապես Թբիլիսիում գնալ կարծես մեր լաբորատորիան, թե ինչ փորձնական շրջան, գնանք այնտեղ մի պարով պարենք, եթե երկու պարով չգիտեմ, հետ գանք, բայց մենք երկարատև ծրագիր ունենք համերգային ծրագրերով այցելելու երկրներ եւ հանդես գալու։ Կներեք շատ մենք օրինակ այն շատ երկիշները ներ օրինակ Ինգ Արշակյանները առաջ որ երկում են մեր անսամբլն այնտեղ բարում Թամզարը բարը Խանամյանի ժամանակ որ ուշադիր նայեք մենք էլ ենք Երևում մանավանդ ես երկրեք դերերը մի խոսքով նման բաներ շատ արինում որ հրավիրում են պարակցում են իրենց մանավանդ մեր այս տարիքին պարակցողները շատ ավելի քիչ։ Բայց դուք նաև ունեք սաներ, հա, ում դասավանդում եք անսամբլ։ Բոլորն էլ ունեն իրենց անսամբլները, ստուդիաները։ Մեր միությունում կա որքան էլ մի քիչ զարմանալի կլինի, հասկանալի, 10-12 000 բարող բարույներ։
Միությունը շատ հարուստ է քանակով։ Չնայած մեր միության գրասենյակը, որ Պարարվեստի պետական քոլեջում է, այս սենյակից փոքր է, և չենք տեղավորում, եթե հանկարծ շատ մարդ է գալիս, մենք խնդրում ենք մեծ տարածություն մեզ տան, դահլիճը, որ տեղավորվենք, գոնե շատ սուղ պայմաններում ենք ապրում 22 տարի, բայց ասում են մարդու սրտի մեջ տեղ լինի, մարդու մտքում տեղ լինի, դիմանում ենք այդ ամենին, հանուն մեր միության, հանուն մեր Պարարվեստի, որտեղ միությունը շատ օգտակարություն է տալիս մեր Պարարվեստին, Պարարվեստի միության անդամներին, և ուզում եմ վերադառնամ Ընկեր Լուտվիկի Պողոսյանի ասաց այդ ավանդական պարին, ես շատ կողմնակից եմ այդ հարցով մի քիչ իրար հետ մի քիչ անհամաձայն ենք, ես շատ կողմնակից եմ ավանդական Պարարվեստը մշակվի նոր բեմ բարձրացվի, որ ինքը մի քիչ նշեց դա, որովհետև ես հաճախ օրինակ եմ տալիս, օրինակ եմ վերում, մեծ են Կոմիտասի մեծությանը որևէ մեկը չի կասկածում, եթե Կոմիտասը չվերցներ գյուղից գեղչկական վիճակի երկը և չմշակեր իր արևմտյան Եվրոպայում ստացած գիտելիքներով, չդարձներ լսելի և հային, և քաղաքին, և Եվրոպային, և նույնիսկ գյուղին հետ չտար, մենք մեր գեղչկական երկերը երևի չէին ուզի լսեին կամ շատերը։ Այդ մեր Պարարվեստի մեջ այդպիսի դեր տարավ Ազատ Ղարիբյանը, մեծն Ազատ Ղարիբյանը, այդ դերակատարում ունեցավ, ուղղակի նա շատ չապրեց և քիչ եղավ իր այդ նվիրատվությունը պարային մեր ազգին, և հիմա փորձում են որոշ մարդիկ շատ վտանգավոր, ոնց որ ասաց, վտանգավոր է պարին ձեր տալը, կարող ես փչացնել, որտև ոչը, ժանրը ուրիշ է, դու կարող ես մի քանի ժանրեր իրար հետ նոր անուն դնենք, խորդ խորդություն երևա, դրա համար այստեղա, որ պետք է, որ ասում են, երբեմն ասում են մարդուն երիտասարդը գիտելիքներ շատ ունի, տարեցը գիտելիք գումարած փորձառություն, որը կնախընտրեք, այս հարցում ես կնախընտրեմ տարեցներին, ոչ թե նրա համար, որ մենք տարեցենք, այլ երիտասարդ ինչքան էլ գիտելիք ունենաս, որպեսզի դու կարողանաս ավանդական պարին կպնել և ճիշտ կը, պետք է այնքան պարացնես, այնքան զգաս, այնքան կոնտեսնես, դու որինքդ, ասեմ, մարմինս փշաքաղվես, որինքդ այդ զգացողությամբ շարժումը փոխելուց կամ ավելացնելուց ճիշտ հարազատ շարժում տաս, այս շատ վտանգավոր և կարևոր բան է։ Ոսկե մատանով վրա մի հատ բրիլիանտից քար դնես, բայց ոչ թե ոսկե մատանին փչացնես, սկսես ենք ուտել։ Լավ, իսկ չենք կարող մենք հիմա նայել մեր հարևան պետության, հարևան բարեկամ պետությանը Վրաստանին, որ իրենց ազգային պարը տանում են միջև այսօր առաջ ու լավ էլ դիրքերում են ու լավ էլ ստացվում է։ Ես դրա պատասխան ունեմ։ Նախ, ինչպես որ ես ասեցի քիչ առաջ ընդմիջմանը, մենք Վրաստանի Պարարվեստի միության հետ շատ մեծ մտերիմ կապերի մեջ ենք, այդ հարցը ինչ տարիներ հուզել էր, և մի հարմար առիթով ես իրեն անհատական մեր զրույցի ժամանակ հարցրեցի, այս որ հիմա դուք այդ որ պարում եք, որ ներկայացնում եք, որ մեր մոտ են սկսել վաղուց վրացական պարեր բեմադրել, բան դա ձեր ավանդական պարի հետ համեմատ ինչքան նմանություն կա, ասեց անկեղծորեն, ասեմ 5%-ից քիչ, մնացածը իրենք ստեղծել են, նորացել են և արել։ Հիմա այստեղ մեր մոտ Հայաստանում երկու ճակատ կա, մի ճակատը շատ ավանդական պարը պահել են պես ինչպես, որ մեր 100 տարի չէ, 700, 800, 1000 տարի առաջ պապիկներն են ստեղծել, որոնք ասեն դես իսկապես աստեղծել են, բայց իրանք անգրագետ մարդ են եղել, գինովցած վիճակում պարել են, լավ է ստացվել, միջով մի բան պարել են, բայց մեր պարտականությունը, որ դա դարձնենք բեմական և դարձնենք գրավիչ ոչ միայն պարողի համար, այլ եմ դիտողի համար։ Այո, մակրագրել, խմբագրել, սրպագրել եվ այլ։ Ես օրինակ մի բնութագրում ունեմ մեր ազգային պարերի, որ ես անվանում եմ ավանդական, ոչ թե ազգագրական, մեր ավանդական պարը նայելու բան չի, առաջին ազգից վերևորական բան եմ ասում, դիտարժան չի, մեր ավանդական պարը պետք կանգնես ու պարես, հաճույք ստանաս այդ ձևով, դա նայելու բան չի, իսկ եթե կարողանանք մենք Պարարվեստի մասնագետները, գործիչները, հատկապես մեզ չեմ ասում, մեզ էլ պատկանում այդ հարցը, պետական պարախմբերը, համասարանները, Պարարվեստի ֆակուլտետները, որ կարողանան նաև զարգացնեն այդ շարժումները, դարձնեն լրիվ դեմադրական, որը և դիտարժան լինի և գեղեցիկ լինի և բարի լինի, ոնց որ մեր ինչպես ասեցիք հյուսիսային հարևանին, դա կլինի մեր մեծ թռիչք և դրա խիստ կարիքը մենք ունենք։ Շնորհակալ եմ,
սպառիչ պատասխանի համար շատ-շատ զրուցելու բաներ ունենք, հենց դրա համար էլ սկզբում ասեցի, որ հաճախ հանդիպենք, եթե մեզ հետ էլ չէ, ապա մյուս տաղավարներ էլ, մյուս հեռուստատեսություններ էլ ակտիվ եղեք, խնդրում եմ, որովհետև այս ամենը պետք է ուղղակի ասվի, որ տեղ հասնի։ Ամեն ինչը պետք է ասենք, որ տեղ հասնի։ Շնորհակալ ենք ձեր ուշադրության համար, թե ավանդական պարին, թե բեմական ժամանակակից, բեմական։ Այո։ Շատ շնորհակալ ենք ժամանակի սուղ լինելու պատճառով, այս կանով եզրափակվենք, խոստանանք միմյանց կրկին հանդիպելու, երբ ցանկանանք, երբ ցանկանանք։ Շնորհակալ ենք, Լիա ջան։ Կարևորը շատ ակնհայտ երևում է, թե որքան կյանք կա ձեր մեջ և որքան էմոցիա եք ներդրում դուք ձեր աշխատանքի բարի մեջ։ Դա ակնհայտ զգացվում է, երբ որ դուք ասում եք, դուք փշաքաղվեցիք ձեր խոսքերից, դա փոխանցում է նաև մեզ, որովհետև աչքերի փայլը, էմոցիաները, շարժումները, ժպիտը, ամեն ինչ փոխանցվում է մեզ և հասկանում ենք, թե որքան կյանք կա ձեր մեջ։ Շնորհակալություն, որ այսօր ենք եկել մենք։ Այո, դուք մեր տաղավարն եք, շատ ուրախ ենք առիերես ճանաչել շատ ավելի լավ արվեստի մարդկանց է չպում ունենակ, որդև հարատևությունը կյանքի չէ մեր ապրելու, երեկ նախապայման կա այչ, հետա լեզուն գրականություն եմ շակութ, մեկը մենք ճատակողներն ենք և կուզենակ, որ այդ մշակութը շարունակվի հավեր, որդև առանց պարի հնարավոր չի։ Տխուր է կյանքը, որև է մեկի կյանքը։ Շնորհակալ ենք, որ դուք կյանքը նաև առանց ժպիտի, առաջարկում ենք ժպտալ, շարունակել զբաղվել մեր սիրելի աշխատանքով, ես ձեզ մաղթում եմ հաճելի օրվա շարունակություն, դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում շարունակվում է Օրեթ Բարի առավոտյան ծրագիրը և ես սիրով ներկայացնում եմ մեր այսօրվա երկրորդ հյուրին։ Մեր այսօրվա երկրորդ հյուրը երգչուհի, դերասանուհի և պարզապես գեղեցկուհի և լավ մարդ Դիանա Մխիթարյանն է, բարի լույս։ Շնորհակալ եմ, բարի լույս։ Բարի լույս, Դիանա ջան, բարի գալուստ մեր տաղավար։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել ու շատ ուրախ եմ, որ հրավիրել եք։ Մենք ուզում ենք տեսնենք, որ դու ուրախ ես, շատ տխուր ես ասել։ Ոչ, ես առասարակ արթնանում եմ ժամը 9-ին, բայց այսօր չգիտեմ ինչի շուտ եմ արթնացել, երևի լարված էի, որ պետք է գայ այստեղ։ Առհասարակ նկատի ունես աշխատանքի պատճառով ես 9-ին արթնանում, թե սովորություն է քեզ մոտ շուտ արթնանալը։ Չէ, աշխատանքի պատճառով, նաև լինում է, որ ավելի շուտ, բայց հիմնական ժամը 9-ին է։ Եվ դժվարությամբ ես արթնանում։ Իհարկե, որովհետև շատ ուշ եմ վերջացնում նկարահանումները ու որ ստիպված, բայց պետք արթնանաս ավելի շուտ, որպիսի ամեն ինչ հասցնես, աղջիկ լինելը դա շատ բարդ է։ Լավ, հիմա կիսիր խորհուրդով, հա ինչ խորհուրդ կտաս, ինչպես հաղթահարել այդ պահը, երբ դու քիչ քնում ես, պետք է շուտ արթնանաս, բայց թարմ տեսքով և մաշկով ներկայանաս աշխատանքի, եթե դու աշխատում ես եթերում։ Իրականում իմ համար ես շատ պատասխանատու մարդ եմ ու եթե ինձ ասում են ես ինչ ժամին պետք այնես ես ինչ տեղը, ես ամեն ինչ անում եմ, որ հենց ատենց լինի ու կապ չունի, որ կաղ գիշերը չհասցնեմ անգամ քնեմ, կամ քնեմ շատ քիչ, մի ժամ կամ երկու ժամ, ամեն դեպքում նկարանման հրապարակ գնալուս ծույց եմ տալի, որ ամեն ինչ ոյակ, ապա ես թարմ եմ, սու նորմայլ է, այս տեսքով գնում ենք նկարանման հրապարակ։ Խնդրում եմ այդ տեսքով մնա մեր նկարանման հրապարակում, եթե չես կարողանում, խաղա, որովհետև առավոտյան Ուրեմն ես մնացածի պես առավոտ շուտ սուրճով չեմ արթնանում, ես այդքան շատ սուրճ չեմ սիրում, ես նախընտրում եմ լսել երաժշտություն, ու հենց աչքերս բացվում, առաջինը երաժշտություն եմ դնում հեռախոսով, որ այդ երաժշտությունը լսելով կամ սկսեմ սենց երգելով եկիպսենց ու արթնանամ, ինձ ավելի շատ երաժշտությունը։ Եվ որ երգն է քո պլեյլիստում, առաջին հորիզոնականում գտնվում, որ արթնանում ես, լսում ես և դա քեզ օգնում է ֆիզիկապես և մտովի արթնանալ։ Գարնան շրջանում, վերջին շրջանում։ Հիմա չեմ հիշում իրական որն է վերջինը, բայց տարբեր եմ լսում, կողոս ենց պայտակ ինչ-որ մի երկ պրոստ է դինան լսամ։ Հիմա մենք բոլորս, այսինքն ես, Սուրենա, ամբողջ անձնակազմը և հեռուստադիտողները, կեզանից ակնկալում եք ընտրություն, հիմա ես պետք
Hai, mă reclam ne pauzane, chiar că reclamane mele, te vei admartu. Ce, gova și în carme, când vii în gherajăștițiun, vor avea să gherajăștea ca în herustalike, arabuțe în zereaghile, iar țanca nume în gherajăștițiun, pocnel, herustaditorin, aveli la farnene. Care în mers în arte, ce te va sunt Michael Jackson în reclamane? Cam care în mers, himnacanum, lusmum, ai o șot în arabă, veți himnacanum, ies lusmum, zeci mi-e sanțe, manaco. Aia, vă scăzi mie. Շատ լավ, ես էլ եմ այդ երգը հաճախակի լսում, որովհետև արև կամ մեջը երաժշտությունը ռիթմիկ է, տրամադրություն հաղորդող երգ է, եւ եթե դու իմ սիրելի գործընկեր դեմ ես, իսկ եթե դու դեմ լինես, ես այդ երգը չեմ լսի։ Լիա, ես այդ երգը միայն լսել եի քո շուրթերից, ոչ մի անգամ, ոչ օրիգինալն եմ տեսել, ոչ տեսահոլովակը։ Շատ լավ արիթ է։ Առիթ է, եթե դուք ցանկանում եք, ես ուզում ձեր տրամադրությունը լավ լինի, իմ տրամադրությունը անկախ ամեն ինչից լավ է, անկախ ամեն ինչից։ Հիմա կան մարդիկ, որ իմ պես են մտածում, այո կան, այն ենք բոլորով սպասում ենք։ Ես կարծում եմ երգը հայտարարելու կարիք էլ չկա, բոլորը գիտեն այս երգի մասին, բացի քեզանից, ու այնքան գիտեն, որ կարիք էլ չկա դիտելու, հա։ Մենք կարող ենք կրկին երգը երգել եւ այդ երգը կհայտնվի սենց հեռուստաէկրաներին, հավանաբար։ Գնացինք 3, 2, 1. Зачем мне солнце, Монако? Для чего, скажи мне, у нас Сан-Тропе, как-то твой взгляд цветет ярко. Арев ենք բերել բոլորի տները, արև։ Այդ գործը մեր գործն է, արև, բերելու գործը։ Արև ժպիտ, սեր, լիք լավ բաներ։ Եվ բարձր դրամադրություն։ Այո։ Շատ ապրեք։ Ձյաննա, այս մեր հաղորդման երկրորդ փուլում։ Տեսալովակից հետո արդեն ամեն ինչ քո սրտով է։ Քո ուզած երգն է լսեցինք, հիմա խոսենք քո սիրած թեմաներից։ Այո։ Քո մասնագիտություններից ո՞րն ես առաջնային տեղ տալիս, որին երկրորդական, թե բոլորին նայում ես առաջնային ու անում ես ամեն ինչ, որ լինես պատշաճ։ Ես իրականում չեմ առանձնացնի ոչ մի մասնագիտություն, եթե ես աշխատում եմ թե երգի ասպարեզում, թե դերասանական, ես իմ համար երկուսն էլ առաջնային տեղում են գտնվում, այսինքն ամեն ինչ անում եմ, որ համ այնտեղ, համ այստեղ լինի հավասար եւ լավ։ Դերասանի կարիերան տեսնում ենք, գիտենք, երգը իմ համար մի քիչ ես ավակ սերունդ եմ, շատ հնարավոր է այդ երգն է, որ չգիտեի նոր սուպեր հիթեի երգում, չէ՞, կցանկանայի մի երկու բառով, եթե ունես անակնկալ, սպասենք նոր երգի, նոր տեսահոլովակի, ինչ փուլում է։ Երգը համարյաթե պատրաստ է, մայիսի վերջ ուզում եմ նկարահանել տեսահոլովակի, տպասեմ, որ շատ հետաքրքիր բան եմ մտածել, գունային սենց վիճակ, իհարկե ես միշտ գույների մեջ եմ։ Տեսահոլովակը ճիշտ ասած չգիտեմ երբ կտեղադրեմ, կամ ամռանը, ինձ թվում է ամռանը երևի կտեղադրեմ, այլ կոնկրետ չեմ որոշել, ու շատ հետաքրքիր բան է սպասվում, չեմ ուզում շատ բակակցեր բացի։ Բակակցերը մի բացի, մենք էլ երկը ռիթմիկ է լինելու, հա։ Այո, երկը լինելու է ռիթմիկ, երկը նման չի լինելու հիմնականում հիմա, ինչ որ բոլորը լսում են տենց երկերի տարբերով։ Իսկ կարող ենք բարձրաձայնել, ովքեր են մարդիկ, ովքեր աշխատել են երկի շուրջ, խոսքերի հեղինակը, գործիքավորում։ Խոսքերի հեղինակը Արման Անտոնյան, դե առասարակ ամեն ինչը անելու եմ իր ստուդիայում, Արտուր Ավետիսյան։ Գործիքավորում, երաժշտություն։ Արտ Ավետիսյանը, գործիքավորում ինքն է անելու։ Եվ երբ ակնկալ ենք այդ երգի պրեմիերան։ Չգիտեմ, երևի ամռանը։ Ամռանը։ Դե ամեն դեպքում մենք քեզ այստեղ կսպասենք։ Իհարկե, անպայման, անպայման։ Մեծ սիրով կսպասենք։ Դե Լիա, ես ուզում եմ նաև հարցնել, թե առաջին քայլը դեպի դերասանական արվեստեր, թե երկարվեստեր։ Առաջինը երկարվեստեր։ Ես 9 տարեկանից երգում եմ, բայց շատ միամիտ, ես անում եմ cover տարբերակներ, շատ միամիտ արեցի մի cover, որի շնորհիվ ինձ ճանաչեցին շատերը,
Դրանից հետո արդեն երկրորդ քայլը եղել է նկարահանվել Անաստացմացներում։ Դիանա ջան, ինչպես նկատեցիր, մենք շատ ուրախ, կենսուրախ մարդիկ ենք, ովքեր սիրում են երգել, պարել եւ նույնիսկ եթերում միանում են, թե երգին, թե պարին։ Եթե դու օրինակ ունես ցանկություն քո երգերից որևիցե մեկը փոքրիկ հատված նվիրել մեզ, մեր հերոստատիտողներին եւ քո հետեւորդներին, ովքեր քեզ շատ սիրում են եւ ակտիվ հետեւում են, մենք շատ ուրախ կլինենք։ Փոքրիկ հատված կրկին երգ կամ քառատող քո երգերից։ Խնդիր չկա ընդհանրապես։ Կարամ քոմի համբույրից երգը կրկներ քո երգեմ։ Մենք էլ փորձում ենք միանալ եւ աջակցել քեզ։ Կամ գոնե ծափահարել, եթե չգիտեք։ Խրշո, խրշո։ Քոմի համբույրից ես գժվում եմ սիրելիս, քո սիրուց ազդվում է անունը չորտերիս, երբ կողքի շսուտ է դատարկ է հոգիս, իմ հարևն ես կյանքս մնատում միշտ կողքիս։ Իռոնյոն, իմ հարևն ես խաղիքները, խաղիքները գիտի, որ բարի վրա ոնց շեշտի, որտեղ հասնի։ Շատ լավ, շնորհակալություն։ Դեմ չես, եթե այդ երգունի տեսա հոլովակ, միասին դիտենք։ Իհարկե դեմ չեմ ընդհանրապես։ Ես առաջարկում եմ ածում կատարել մեր հաջորդ խաղարկային փուլը, որի ընթացքում Սուրեն կյանք տեսած մարդ ջան, ասա պապական քո ասացվածքները, ասույթը, եւ մենք փորձենք մեկնաբանել այնպես, ինչպես ուզում ենք։ Ես այսօր ընտրել եմ շատ հրաշալի ասացված, որը գրեթե չունի մեկնաբանելու կարիք, բայց ուզում եմ մեկնաբանեք յուրովի ամեն մեկը, սկզբում մեր գեղեցկուհի հյուրը, հետո իմ գեղեցկուհի գործընկերուհին, ով ջրորի հատակից է նայում երկնքին, շատ բան չի տեսնի։ Հա, բայց ոչ մեկի չենք խնդրում, որ ջրորի հատակից նայի երկնքին, իսկ ինձ պատահում է։ Ասում են, իջեք ջրորի հատակը, միջև անցնի վտանգը։ Ինձ չլսեց ծկնիկը։ Շատ լավ ես ասում, թող ճիշտ են ջրորի հատակը։ Այո, ինչի համար։ Պրես, ապրես։ Ավել քեզ չենք ծանրաբեռնում, որովհետև հազիվ ժպտում ես։ Լիա ջան, խնդրում եմ։ Ինչ է։ Ով ջրորի հատակից է նայում երկնքին, շատ բան չի տեսնի։ Կբացես չակերտները։ Չակերտ չկա բացելու, ախ։ Խնդրում եմ բացի։ Վայ։ Մի հատ էլ վերանայի մտքում։ Ես ինչքան բան կասելու, չես ուզում ասես։ Ասելիքը շատ է, ուղղակի կարելի է ավելի հագիրջ ներկայացնել։ Այս դեպքում պետք չի փակ աչքերով լույս փնտրել։ Այո, աչքերդ լայն բացի։ Վերջ, այդքան էլ չէ։ Այն ինչ քեզ պետք է, որովհետև այն ինչ քեզ պետք է շրջապատում է քեզ։ Լավ մարդիկ, լավ աշխատանքը, երկինքը, արևը, բնությունը, ամեն ինչ, հա, մեզ շրջապատում է, իսկ մենք երբեմն փակում ենք աչքերը, ասում ենք, որ մենք ոչինչ չունենք եւ ոչինչ չկա, ոչ մի պայծառ բան չկա այս աշխարհում։ Ուղղակի չենք ուզում տեսնել, ոչ թե չկա։ Շատ ապրես լիա, տեսար, համբերությունը կյանք է, սիրելի հեռուստադիտողներ, որ լիան ասեց չկա ասելու բան, հենց այդ ժամանակ փակեինք թեման, չենք լսելու այս հրաշք բառերը։ Շատ ապրի իմ գործընկերուհին, հասկանում ես, ինչ իմաստուն է մոտենում ամեն օր ինձ զարմացնում է, ամեն աշխատանքային։ Մնում է շաբաթ-կիրակի, էլ զարմացնես ու սա։ Շաբաթ-կիրակի հեռախոսազանգով ես ու դու ասացված խաղը կխաղանք։ Խաղանք։ Դիանա ջան, քեզանից շատ շնորհակալ ենք եւ շատ ուրախ ենք, որ դու այսօր մեր տաղավարում ես քո գունավոր տեսքով, քո տաղանդավոր լինելով հանդերձ, այնպես որ ունեցիր շատ ու շատ նոր հաջողություններ, նոր երգեր, նոր նախագծեր եւ համեցիր մեզ մոտ կիսվելու։ Այո։ Շատ շնորհակալ եմ ձեր հրավերի համար։ Շատ շնորհակալ եմ լավ խոսքերի համար։ Այո, ես աշխատում եմ ինձ վրա, աշխատում եմ, որ ամեն անգամ նորովին ու ավելի գեղեցիկ ու ավելի տարբերվող վիճակով ներկայանամ ժողովրդին, ու ինձ թվում է, ինձ մոտ դա ստացվում է։ Այդքան։ Շնորհակալություն, հաջորդ անգամ, որ տեսա Ալովակի պրեմիերայով մեր մոտ կգաս, արդեն մտերիմ ենք հիմա, մյուս գալուց ավելի վստահություններ շնչած մեր հանդեպ, հանգիստ ժպտալով, որովհետև իրականում պետք է տաս դրականը, որ գա դրականը։ Ես միշտ տալիս եմ դրականը։ Մենք չենք կասկածում, մենք ընդունել ենք քո դրականը։ Շնորհակալ ենք, կսպասենք քեզ նոր տեսահոլովակով ու վստահ են, որ արդեն վստահություններ շնչած մեր տաղավարում կժպտանք միասին եւ պայծառնու դրականը կմաղթենք մեր հեռուստադիտողներին։ Շատ մերսի քեզ։ Շնորհակալ եմ։
Ես էլ շնորհակալ եմ իմ սիրելի եւ հավատարի իմ հերոստադիտողից, որ ամեն օր ժամը 11-ին միանում է մեզ միասին դիմավորելու այս պայծառ, դրական ու արևոտ առավոտը։ Եվ շնորհակալություն մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլեամ Գետլովին, որը իր տեսակի մեջ Եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում եւ ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլեամ Գետլով, հարթակից կարող եք ձեռք բերել մրգերի տեսականի, բնական հյութերի տեսականի, չրերի տեսականի եւ բնական մեղեր։ Շնորհակալություն Լիային, մեր հաղորդման գլխավոր հովանավորին հրաշալի կերպով ներկայացնելու համար։ Ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել Սովրանո ընկերությանը, ով ներկայանում է բալկոնի ապրանքանիշով մեր տաղավարում։ Իդեպ, բալկոնի ապրանքանիշը ես սիրել եմ երևի 12 տարի առաջվանից։ Այսօր եմ խոսում դրա մասին, ուշ չէ, եթե չեք փորձեք, շատ ամեղ է, շնորհակալություն։ Շնորհակալություն, բոլորիդ մաղթում ենք հաճելի օրվա շարունակություն, իսկ մենք կհանդիպենք վաղը ժամը 11:00-ին 21 TV-ի եթերում։ Ժպտալու մասին չենք մոռանում։